Բարև ձեզ, Արարատ Նյուզ AM-ի եթերում կարևոր լուրերն են, ես Նանե Արզումանյանն եմ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասուլիս կհրավիրի, պատասխանելով լրագրողների հարցերին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը վաղը ասուլիս կհրավիրի։ Ինչպես նախորդ ասուլիսի դեպքում, այս անգամ ևս լրագրողները հնարավորություն կունենան անձամբ հարցեր հղել կառավարության ղեկավարին։ Մեր տեղեկություններով այս անգամ նախորդ ասուլիսի համեմատ ավելի շատ լրատվամիջոցների են հրավիրելու։ Տեղի է ունեցել Փաշինյան-Պուտին հեռախոսազրույց։ Հայկական կողմի նախաձեռնությամբ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Դիտարկվել են 2020-ից 2022 թվականներին Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև հայտնի համաձայնագրերի համալիրի իրականացման գործնական ասպեկտները։ Այդ թվում հայ-ադրբեջանական սահմանին կայունության և անվտանգության ապահովման, տնտեսական և տրանսպորտային կապերի վերականգնման ուղղված քայլերը։ Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի քննարկման ժամանակ Վլադիմիր Պուտինն ընդգծել է բոլոր ի հայտ եկած խնդիրները կառուցողական եղանակով կողմերի և ռուս խաղաղապահների միջև սերտ շփման և փոխգործակցության լուծման անհրաժեշտությունը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղարին։ Մարտի 13-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Ռասմուսեն գլոբալ միջազգային քաղաքական խորհրդատվական կազմակերպության հիմնադիր նախագահ և ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենին և կազմակերպության ներկայացուցիչներին։ Հյուրի խնդրանքով Պաշտպանության նախարարը ներկայացրել է տարածաշրջանի վերջին զարգացումները և դրանց հետևանքով ստեղծված իրադրությունը։ Հանդիպմանը քննարկվել են տարածաշրջանային անվտանգության առնչվող մի շարք հարցեր։ Այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նիստին քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքիասյանը մի շարք հարցեր է ուղել էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանին։ Մանրամասները տեսանյութում։ Սուքիասյանց, համեցեք, պարոն Սուքիասյան։ Ես մի քանի հարց ունեմ։ Առաջինը, ունենք այն, ինչ ունենք այսօր, և ամենաբարդ իրավիճակն է այն առումով, որ եթե որոշակի կարգավորում լինի և այն քաղաքացիները, որոնք որ Հայաստան են եկել և բնակվում են Հայաստանում, եթե նրանք գնան և եկամտահարկի մասով մեր մոտ նվազելու, դրան փոխարինող ինչ ոլորտներ, ինչ ճյուղեր, ինչ արտադրություններ կա, որ պետքա մենք 1-2 տարվա մեջ լրացնենք, որ դա կայուն Հայաստանի Հանրապետությունում արտադրվող և իրացվող ապրանքներ լինի, որ կարողանանք դրա փոխարինողը գտնենք, սա մեկ։ Երկրորդ հարցը, երբ որ ես ուսումնասիրում եմ Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի տնտեսական կառուցվածք և իրենց համախառը ներքին արդյունքը, հետաքրքիր դինամիկա եմ տեսնում, սա շատ լուրջ աշխատելու տվյալներ են, օրինակ, 16 թվականից, երբ որ նայում ենք Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի համախառը ներքին արդյունքը, և նայում ենք 22 թվականին, բավականին փոփոխություն կա, բայց այդտեղ ոչ մի վերլուծություն, ոչ ուր կարդում եմ, չեմ կարողանում գտնել, բայց էկոնոմիկայի նախարարության գործն է, օրինակ ես չեմ կարողանում հասկանամ, այդ երկրներում ես չեմ նստելու դա անեմ, այդ երկրներում իրենց ազգային արժույթը արժե զրկվել է, արժևորվել է, որ ես իմանամ դոլարային հաշվարկով ինչքան է մոտավորապես իրենց համախառը ներքին արդյունքը։ Կառուցվածքի առումով բոլորիս պարզ է, որ Ադրբեջանը նավթարդյունաբերական երկիր է, նավթի գները բարձացել է, իր համախառը ներքին արդյունքը նույնպես բարձացել է, բայց նրանից ինչքանն է գնացել Վրաստանին որպես լոգիստիկ երկիր, որի միջոցով այդ ապրանքները Վրաստանի միջոցով են արտահանվում, և բավականին ծառայությունների մասով Վրաստանը ավելի խոշոր է, նա արդյունաբերության մասով։ Մենք ով ենք, մենք որ կոճակների վրա պետք է հիմնվենք, որ դրանք տանենք առաջ։ Ոչ մի նման վերլուծություն չկա, ոչ մի ինստիտուտ դրա վրա չի աշխատում, որ մենք հասկանանք, էլ ինչ մենք ունենք անելու։ Պաշտպանության նախարարության նախկին շենքը վթարային է, հայտարարել է Ռուստամ Բադասյանը։ Հայաստանի Հանրապետության պեկնախագահ Ռուստամ Բադասյանը հայտարարել է, որ պաշտպանության նախարարության նախկին շենքը, որ իրենց կառույցի հաշվե կշռում է, վթարային է։ Նրա խոսքով այդ շենքում նույնիսկ ժամանակավոր գտնվելու համար
վտանգավոր է։ Ինչ կարևոր է ՊԵԿ-ի պաշտպանության նախարարության թե մեկ այլ կառույցի հաշվե կշռում է։ Պետական գույքն ունի օգտագործման կանոններ, այդ շենքն էլ վթարային է եւ բավականին լուրջ անվտանգային խնդիրներ կան։ Որքանով տեղյակ են պատկան գերատեսչությունները որոշ անձանց ապահովել են կացարանով եւ այլ սոցիալական միջոցառումների շրջանակում զբաղվել կամ զբաղվում են այդ մարդկանց խնդիրներով։ Լրագրողների հետ զրույցում նշել է Բադասյանը։ Եվրոպայի խորհուրդն արդեն իսկ ճնշում է գործադրում Ադրբեջանի վրա, որպեսզի կատարվի Հագայի դատարանի վճիռը։ Հայտարարել է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը։ Արդարադատության միջազգային դատարանի կողմից կայացրած վճիռները կյանքի կոչելու գործիքակազմը քաղաքական է։ Լրագրողների հետ ճեպազրույցում այս մասին ասել է արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը։ Ի տարբերություններ պետական դատարանների, երբ կա դատարանի վճիռ, որի կատարման համար ուղարկում է հարկադիր կատարման ծառայություն եւ կա պետական մարմին, որը ստիպում է այս կամ այն այդ վճիռը կատարել։ Նման միջազգային ատյանների կողմից կայացրած վճիռների ստիպողական գործիքակազմը քաղաքական է։ Եվ մեր միջազգային գործընկերները, մասնավորապես Եվրոպայի խորհուրդն արդեն իր քաղաքական գործիքակազմն է կիրառում։ Ճնշում է, որպեսզի կողմը կատարի այն պարտավորությունները, որոնք դրվել են իր վրա, նշել է Մինասյանը։ Արդարադատության միջազգային դատարանը հրապարակել էր Լաչինի միջանցքի ապաշրջափակման վերաբերյալ ժամանակավոր միջոց կիրառելու Հայաստանի պահանջի մասին որոշումը։ Դատարանը եզրակացրել է, որ Ադրբեջանը պարտավոր է իր կոնվենցիայով ստանձնած պարտավորությունների համաձայն ձեռնարկել իրենից կախված բոլոր միջոցները, որպեսզի ապահովի անձանց տրանսպորտային միջոցների եւ բեռների անխափան տեղաշարժը Լաչինի միջանցքով երկու ուղությամբ։ Քաղաքացի եւ պետական մարմին հարաբերությունները պետք է թվայնացված լինեն։ Այսօր ազգային ժողովի տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքյասյանը հարց է ուղել ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանին։ Մանրամասները տեսանյութում։ Պայմանացման մենք կարող ենք հաղթարել բավականին խնդիրներ եւ արդյունավետություն եւ մնացածը։ Եվ ուզում եմ մի բան հիշեցնել, այսօր ցանկացած քաղաքացի կամ 90% քաղաքացիների Հայաստանի Հանրապետության կարող են իրենց հեռախոսով մինչև 3 միլիոն դրամ 1-2 կոճակի սեղումով վարկ վերցնել։ Ինչն է պատճառը, որ հերթերա գոյանում, այդ ծառայությունները թվայնացված չի։ Ես ասում էի, մինչև ընդհանուր էլեկտրոնային կառավարման համակարգ ունենալը, ուղղակի այնպիսի էլեկտրոնային կառավարման համակարգ, ինչպիսի որ արդեն նախատեսված է ունենալ, կարելի է փոքր-փոքր տարբեր հատվածներում, որտեղ որ կարող ենք արդյունավետություն ապահովել, ապահովեն այնպես, որ հետո դա մաս դառնա ընդհանուր ծրագրի կամ ընդհանուր բանի, սոֆթվերի, հա։ Սա շատ կուզեմ, որ ինչքան հնարավոր է ցանկացած կտոր դառնա թվայնացված, որ մարդու համար հեշտ լինի, մարդը արդեն չայցելի այս կամ այն շենք շինություն, պետական հերթ կանգնի կամ ուզենա, որ իրեն ասեն։ Եվ այդ քաղաքացի պետական մարմին այդ հարաբերությունը նույնպես թվայնացված լինի, որ հանձնեն նրան արագ կարթա, շատ արագ ինքը տեղեկացված լինի, մի քիչ հասարակությանն էլ մասնակից դարձնենք, հա, այդ ամեն ինչի, ոչ թե տրանսպորտ նստել, հասնել միտեղ, հարցնել ինչ պետք կանի, կարող նախորոք տեղեկացված լինի, շնորհակալություն։ Ինչ կլինի Հայաստանում երկրաշարժի դեպքում, մասնագետների գնահատականը տեսանյութում։ Որքանով են Հայաստանում շենքերը սեյսմակայուն, հաշվի առնելով տարածաշրջանում սեյսմիկ ակտիվության վտանգը։ Երկրաշարժերից հետո հարցը հասարակության համար ամենակնարկվողներից է դարձել։ Քաղաքաշինության կոմիտեի բնակարանային ֆոնդի կառավարման և կոմունալ ենթակառուցվածքների վարչության պետը հայտնում է, երկրաշարժերի դիմացկունության տեսանկյունից իրականում հարկայնությունը ավելի քիչ է եղան, քան այն, թե ինչ մոտեցմամբ է կառուցված շենքը։ Որպեսզի կարողանանք գնահատել, թե շենքերը բարձրագույն երկրաշարժ դիմացկուն են, թե ոչ, պետք է հասկանանք երբ են կառուցվել, որտեղ են կառուցվել, ինչ տեխնոլոգիայով են կառուցել եւ ինչ նորմերին համապատասխան։ Իսկ ինչ ճակատագրի կարժանանան խորհրդային տարիներին կառուցված շենքերը ուժգին երկրաշարժի դեպքում։ Մասնակիցների գնահատմամբ մենք հանրապետությունում ունենք սեյսմիկ խոցելիություն։ Ժամանակին խորհրդային շենքի բնակֆոնդի մեծ մասը կառուցվել է նախկին խորհրդային միության ժամանակ եւ վտանգը գնահատված է եղել ավելի ցածր, քան իրականում կա, բայց դա չպետք է վերագրել բարձրահարկ շենքերին։ Մենք ունենք հանրապետությունում բարձր սեյսմիկ խոցելիություն, այսինքն ժամանակի քանի որ սովետական շենք բնակ ֆոնդի մեծ մասը կառուցվել է նախկին խորհրդային միության ժամանակ,
Եվ վտանգը գնահատված է եղել, ավելի ցածր, քան իրականում կա։ Հետևաբար շենքերը կառուցվել, նախագծվել եւ կառուցվել են ավելի ցածր վտանգի համար, սեյսմիկ վտանգի համար, այստեղից առաջանում է այդ բարձր խոցելիությունը, բայց բարձրար շենքի հետ միանշանակ կապել պեճի, որովհետեւ կախված շենքերի տիպից կան բարձր խոցելի, միջին խոցելի եւ ցածր խոցելի։ Հայաստանի Հանրապետության Քաղաքաշինության կոմիտեի բնակարանային ֆոնդի կառավարման եւ կոմունալ ենթակառուցվածքների վարչության պետը հայտնում է, վթարային շենքերը պետք է քանդվեն դամիանշանակ ծուցված են նորմերով։ Շենքի վթարային շենքի վերջը քանդում է շենքի։ Դա միանշանակ ծուցված է նորմերով։ Եթե զուտ շենքի մասին եք ասում, հա, դա քանդում է։ Եթե նկատի ունեք շենքում բնակվող բնակիչների կամ սեփականատերի խնդիրը, ապա մինչ օրս այդ խնդիրները լուծվել են ավելի իրավիճակային ձևաչափով, այսինքն որ շենքի վիճակը կտրուկ վատթարացել եւ արդեն ծուցվել է քանդում, պետությունը անպայմանորեն աջակցել է բնակիչներին վերաբնակեցել է, դա բոլոր տարիներին եղել է այդ մոտեցումը։ Մեր գործողորենց դրությամբ, որպեսզի իմանանք շենքն ինչ վիճակում է, պետք է կատարվի փորձաքնություն, ոչ ուշ, քան 10 տարին մեկ, որը սեփականատերերի պարտականությունն է, բայց այդ պահանջը մեծ մասամբ չի կատարվում։ Մասնագետները հայտնում են, շենքերը ամրացնելիս պետք է հաշվի առնել շենքի ամրացման արժեքը։ Երբեմն շենքերի ամրացման արժեքը նոր կառուցվող շենքի 80%-ն է կազմում։ Երբեմն շենքերի ամրացնելու արժեքը նոր կառուցվող շենքի գրեթե 80%-ն է կազմում։ Հետևաբար շատ պետություններ կամ այն պետություններ, որոնք իրականացրել են, ճիշտ են համարում կառուցել նոր շենք, քանի որ մեր շենքերի բնակֆոնդը նաև մյուս կողմից արդեն տարիքը մոտենում է այն սահմանագծին, որոնց համար նախատեսված են այդ շինությունները։ Հետևաբար շատ հաճախ գնում են երկրորդ ճանապարհով, եթե սեսմազինվածության բարձրացումը ավելի թանկ է նստում, պարզապես նախագծում են արդեն համապատասխան սեյսմիկ նորմերի նոր շենք եւ իրականացնում են այդ աշխատանքները։ Նկողների առնչությամբ մասնագետները համակարծիք են, եթե կա նախագիծ, որտեղ ամեն պարագան հաշվի է առնված, նախագիծը անցել է նորմալ փորձաքնություն, բոլոր չափորոշիչներով համապատասխանում է, կարող ենք հանգիստ լինել։ Այլ հարց է, երբ արդեն նախագծված շենքում է կատարվում փոփոխություններ, այդ դեպքում շենքի խոցելիությունը բարձրանում է։ Ալիդա Եղիազարյան, Էդուարդ Օհանյան, Արթուր Տոնոյան, Արարատ Նյուզ լրատվական։ Արարատ Նյուզ AM-ի եթերում կարևոր լուրերն էին, ես Նանե Արզումանյանն եմ, առողջ եղեք։